Հայտարարության տեքստի մասին խոսելու փոխարեն ստիպված եմ արձագանքել որոշ իշխանական պատգամավորների ասացներին։ Սկսենք երևի ամենահետաքրականից։ Պարոն Աղաջանյան, ի՞նչ ստատուս քվո։ Ի՞նչ ստատուս քվո է պահպանվել։ Արցախի տարածքի փոփոխությունը չեք նկատել։ Հողային կորուստները չեք նկատել։ Թե բանակցային գործընթացի արկայի իրավիճակը գոնե մոտ կարելի է համարել ստատուս-կվոյի, ստատուս-կվոյի պահպանությունը 30 տարի։ Այո, մինչև այդ պահպանված էր, մինչև եկաք դուք։ Առանձին պատմություն է պարոն Աղազարյանի ասած։ Ես ուզում եմ պարոն Ռուբինյանին հուշել, որ ինքը պիտի որ ունենա հնարավորություն այս միկրոֆոնը անջատելու, ու լավ կլնի ժամանակ առ ժամանակ այն օգտագործի։ Որովհետև մի քանի օր առաջ Ալիևը հայտարարել էր, որ Հայաստանի դեմ միջազգային դատարաններում հայցեր է ներկայացնում, պարոն Աղազարյանը որոշեց այդ հայցերի էջերը մեկով ավելացնել այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից։ Եթե միջազգային հանրության աչքերում Հայաստանը ձեր պնդմամբ օկուպանտ էր, մի հատ սանկցիա կասեք Հայաստանի նկատմամբ կիրառված։ Մի հատ սանկցիա ձեր հերթին։ Նույն դրամաբանության մեջ, չնայած ինչի՞ այն զարմանում, 30 տարվա ընթացքում որևէ ադրբեջանցի պաշտոնյան նախագահից մինչև պատգամավոր երբեք Ալմատայի մասին չէր խոսել, երբեք։ Ինչ արեց Փաշինյան Նիկոլը, Մեյդան կներեք բառից համար, բերեց Ալմատայի հռչակագիրը, որը դարձավ Ադրբեջանի թիվ 1 զենքը, կեղծ կռվանը, այս պահին։ Դուք եք դատվել իրանց։ Ավելին ասեմ, այդ դուք, որ շատ սիրում եք ներքին մանիպուլյացիաներ իրականացնելու համար 10 թվականի վարչատարածքային օրենքը մեջ բերել, դա էլ է դառնալու Ադրբեջանի համար կեղծ կռվան։ Դրա համար էլ են ձեզ շնորհակալություն հետագայում հայտնելու։ Տիկին Կարապետյանը մի հետաքրքիր պարակապակցություն օգտագործեց միջազգային բանակցությունների մեր փորձառությունը, ձեր որ փորձառությունը։ Մինսկի խմբին փաստացի այս պահի դրությամբ որևէ առանջություն չունենալը, մեր պահանջները հիմնարար սկզբունքներից գոնե Արցախի, Արցախում բնակվող հայերի իրավունքների պաշտպանության հասցնելը, դա ձեր փորձառությունը, ձեզ պահեք ձեր փորձառությունը, եթե դա է ձեր փորձառությունը։ Հաջորդ կետը, պարոն Վարդանյանը, Վլադիմիր Վարդանյանը դահլիճում չի փորձում էր ասել, որ իրավունքի ավելի լայն հասկացությունների մասին է խոսում։ Այո, ավելի լայն հասկացությունների մասին է խոսվում։ Շատ իրավունքներ կան, շատ։ Բայց ձեր բոլորի Հայաստանը ներկայացնող ցանկացած պաշտոնյայի աշխատանքը պիտի լինի աշխարհին բացատրել, որ Արցախում բնակվող հայերի համար ինքնիշխանության և ինքնորոշման իրավունքը հոմանիշ է կյանքի իրավունքի համար, դա բարդ թեզ չի։ Հաջորդը փորձենք խոսել երեկվա սկանդալից։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը փաստացի հայտարարեց, որ հայկական կողմի մեղքով այս պահին Արցախի կարգավիճակի հարցը դուրս է բանակցային սեղանից։ Ինչ դրան պատասխանեց իշխող խմբակցությունը, ԱԳՆ-ն, վարչապետի աթոռը զբաղեցնող անձը, մեկ հարցազրույց 3 Պետրոս Ղազարյանի մոտ, Տիկին Դավոյանի կատարմամբ, որտեղ դրան փաստացի պատասխան չկար, և կար եւս մեկ խոցելիություն։ Աղբորպես էլի քիչ խոսեք, որովհետև ձեր ամեն խոսելուց հետո եւս մեկ խնդիր է առաջանում, որովհետև Տիկին Դավոյանը 3 հանրային եթերում ասում է. մենք ցանկացած հարթակում, ցանկացած ձևաչափով կողմ ենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության քննարկմանը։ Ասեմ իմանաք, որ Հայաստանի համար շահեկան ձևաչափ է Մինսկի խումբը։ Ու նման օրինակ հայտարարություններ պատգամավորները չպիտի անեն։ Դե չեմ կարող շրջանցել Հայկ Սարգսյանի երեկվա արած հայտարարությունը, որի համար ակնկալում եմ, որ ձեր ֆրակցիան վաղ թե ուշ հերքում կամ ներողություն կխնդրի, երբ ասվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը ասեց, որ մեր զինված ուժերում տարածված են շահումով խաղերի նկատմամբ հակումը, ոգելիցի նկատմամբ հակումը, թմրանյութի նկատմամբ հակումը։ Մեր զինված ուժերում նման բաները տարածված չեն։ Արատավոր երևույթներ կան աշխարհի բոլոր զինված ուժերում, բայց դրանք մեր զինված ուժերում տարածված չեն։ Նորից եմ ասում, այդ ադրբեջանական լրատվականները շատացնելու մոտեցումը թարգը տվեք, այդ բոլորը գնում է թշնամու լրահոս։
Ստիպված եմ շարունակել նաև լեզվամտածողության մասին. Դուք ասում եք, եկեք չհիշատակենք, չգրենք Արցախի Հանրապետություն եւ այլն եւ այլն. Խաղի կանոնները դարձել են այդ, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը մտածում է, մենք հայտարարության մեջ Արցախի Հանրապետությունը օգտագործենք թե չէ։ Լուրջ եք ասում։ Պատերազմից հետո Մինսկի խումբն է խոսել ինքնորոշման իրավունքի մասին 21 թվականին, որին դուք հետո հետամուտ լինել չեք կարողացել։ Կամ Նիկոլ Փաշինյանը ՀՄԿ-ի եթերում խոսում է ՄԱԿ-ի բանաձևերից, ովքեր կյանքում գոնե մի անգամ ադրբեջանցիների հետ այս կամ այն ձևաչափով բանակցությունների մասնակցել են, դա մաքուր ադրբեջանական թեզա։ Ավելին ասեմ, պարոն Ռուբինյան, պարոն Վարդանյան, ԵԽԽՎ կանադացիների կանադական պատվիրակության հետ հանդիպման ժամանակ մենք էինք հերքում այդ թեզը։ Դա մի հատ էլ Փաշինյանին ասեք, որ նման բաներ չասի։ Հագերի գործընկերներ, եկեք մի հետագայում տարածվող քարոշչական հնարք էլ բացառեմ, էլի մտքներովդ չանցնի պերֆեկտիվիներով եւ իրական ֆեյքերով, եթե Աստված մի արածց է Հայաստանի բոլոր փորձագետների կանխատեսումները շփման գծում լարվածության եւ Ադրբեջանի կողմից ագրեսիայի հետ կապված իրականանան, փորձեք հղումներ անել այս հայտարարության տեքստին։ Հիմիկվանից ասում եմ, եթե պատրաստել եք, իսկ դուք պատրաստել եք այդ քարոշչական արշավը, այն չիրականացնեք։